ասկոյ ծրագրային այդ թվային լուծման շտեմարանները 18 թվականից մինչև 24 թվականի նոյեմբեր ամիսը, 25 թվականի հունվարի 2-3-ին անհայտացել էին գլխավոր սերվերից։ Գործ կա հարուցված դրա մասին։ Այո, գործ կա, քրեական վարույթ է նախաձեռնված։ Ձեզ ավելին ասեմ, այս պահին հեծի տվյալների բազան մենք 3 օրինակից ինտենսիվորեն backup ենք անում, այդ լեզվով ասած։ Արխիված։ Արխիվացնում ենք, որ Աստված մի արածցե որևէ բան հանկարծ հիբրիդային ներթափանցման փորձի արդյունքում, հակերական ինչ-որ միջանցման արդյունքում հանկարծ որ խնդիր լինի, մենք 3 տարբեր տեղերում արխիվացնում ենք, ընդ որում մի արխիվացման մի օրինակն էլ անվտանգության տնօրենի անմիջական հսկողությանն է հանձնված, մյուս IT տնօրենի պաշտպանության տակ է, մյուս անվտանգության մեր պահակախմբի ղեկավարի անմիջական պատասխանատվության տակ է դրած, բայց վերադառնամ այդ։